Այ քրիզանտեմ, դու չասիր ճողագույն։ Ինչ ասիր։ Համբարձում բերանդ բաղի դեջ արդեն ես եմ քեզ ծեցելու։ Արա, մի նոպե, մի նոպե, այ էլիտա դդում։ Դու կանաս ասածների տակից դու զգաս, արա։ Ես իմ ասածների տակ չեմ, հլը մի բան էլ վրա է։ Ո՞նց էս պատասխանյակ տալ, արա։ Մխո, ես ասում եմ վերջ, դու շառնակում ես։ Ես ուզում եմ սրանց դե ջեմով կաֆե ցագեմ, դու ասում ես վերջ։ Այդքան ձեռի շնոր կունես, գնա այն քաջիկ, բաջիկից նուգա սարկի ուտենք։ Լետո մակա։ Թող։ Դեցի սրան բջիջները ո՞նց է տրակցնելու հաթաթալը։ Սյո, անվանական չեն գնի, դավաց հելեք։ Լավ բան չես անում, մակա։ Թոմը ճշտի դաշակը բացացնեք։ Ադա։ Այ քալիցը նոխած արի ստել։ Այ համարձում գնաս դու։ Մակա, ես ինչ ես անում։ Համարձում ասի գնամ հետո։ Ես աչքիստեղ սկսեմ ծաղիկի բիզնեսով զբաղվել։ Արա դե դուս գնա էլի։ Արա թո։